դիտակցելուց հետո ես ուզում եմ լինել մոխրոտ սենարով, թե ես ուզում եմ լինել արքայադուստր, դա ինձ որոշումն է։ Ան ինքնաբավտա դերասների մոտ կարող են ավելի խորացնել, երբ օրինակ նույն Instagram-յան ֆիլտրներով կարող են տեսնել գեղեցիկ աղջիկներ եւ հետո հանդիպեն իրական հայելու հետ։ Ինչպես ճուզենալ ապրել ուրիշի կյանքով։ Մարտիկ միջոցառումներ են կազմակերպում, ոչ թե նրանալ որ վայելեն, այլ որ հետո ցույց տան։ Այսինքն ապրել ուրիշի համար կարծես թե դարձել է մեզ համար շատ կարևոր մանգադուն։ Այսինքն, այո, մանիպուլացվում են եւ ստեր ոչ գիտակցաբար, չէ մենք ինչ ենք անում։ Երեխան ընկնում աս մենք ահ զեղանին, ահ հաթորին հետը երեխան մեծանում աս սխալվում ասմու ահ էս մարդ կանց, այսինքն Իրանից դուրս է դատեստում։ Ինքն իրեն չսիրող մարդը սպասում է որբիսի իրեն սիրեն։ Արտնացել եմ արդեն տրամադրված, որ այդ օրը ինձ մոտ ամենջ վատալինելու ես ամենջ անելու եմ վատ։ Խելք թե բախտ ինչից դժգոհել մենք մեղադրում ենք մեր բախտին որովհետեւ այդպես հեշտ է որքան է որ տարօրինակ է շատ հաճախ մեր խնդիրները գալիս են մեզ օկնելու մարտը ինքն իրեն պետք է հարց տալինել ճիշտ թե լինել երջանիկ հաճախ մենք կարող ենք փորձել լինել անընդհատ ճիշտ ճիշտ բայց արդյոք դա ինձ երջանկացնում է իսկ երջանկության հիմքով երջանկացումը երջանկության հիմքով բազմաթիվ սխալներ կարող են գտնել Բարևձեց, Ելիանա Արաքելյանն եմ։ Դուք դիտում եք Homo Sapiens հաղորդման առաջին թողարկումը։ Հաղորդման ընթացքում 안դրադառնալու ենք մարդun հոգեբանական կընջրոտ հարցերի փորձելով հարթել դրանք։ Այսօրվա թեման սեփական ճակատագիրը սիրելու ընթունելու կարողության մասին է։ Իմ հյուրն է հոգեթերապևտ, Ժեստկենտրոնի հոգեբան Լուսինե Գրիգորյանը։ Բարևձեց, Լիաննա ջան։ Բարևձեց, Լիաննա ջան։ Իսպիսի մի ուղիղ հարց, ինչպե՞ս կարելի է հասնել սեփական ճակատագիրը սիրելու վիճ նախ երևի թե հասկանանք ինչ ասել է սեփական ճակատագիր եւ մարդը ինչպես է դա անկալում, որովհետեւ ճակատագրի շուրջ հարցերը տարբեր են։ Կա արդյոք ճակատագիր, չկա արդյոք, որովհետեւ փիլիսոփայությունը այլ կոնտեքստում է դա դիտարկում, հոգեբանությունը այլ կոնտեքստում է դա դիտարկում։ Մենք ավելի շատ կյանքի ուղի եւ կյանքի սցենարի հետ ենք աշխատում հոգեբանական աջակցություն ցուցաբերելու ընթացքում а nach сирелу համար պետք է գիտակցել սեփական կյանքի սցենարը գիտակցել ցե մենք ինչ համոզմունքներ ենք ունեցել մեր մեջ գրում, ի՞նչ սցենար ենք մեր մեջ գրում, որովհետև եթե գանք տրանսգեներացիային, ծերնդե-սերունդ փոխանցվող ամենատարբեր հոգեբանական խնդիրներին, ապահաճախ մարդը կը լոգն է լինում իր նախնիների խնդիրների եւ դրա մասին չգիտակցում։ Զոր օրինակ անձը դիմել է հոգեբանական այնպիսի խնդրեով, ինչպեսին տագնապտ է եւ մենք հոգեբանական աշխատանքի ընթացքում կարող ենք բախվել նրան, որ այդ տագնապն իրեն չի պատկանում այդ tagnap՝ ի՞նչ ծնողի tagnap ներունդերի։ Գեներալոր որ ամեն ինչ փոխանցվելու, հա, ապացույց։ Այո, մենք ընդհանրապես կարող ենք գալ 15 թվականի ցեղասպանություն։ Կարող ենք գալ սննային վարքի այնպեսի խանգարման, ինչպեսին անորեքսիան է, երբ անձը հրաժարվում է ուտել, կամ </body>բուլեմիան, երբ անձը չակերտավոր ագահությամբ ուտում է, որըտի չմահանա, ապա մենք հաճախ կարող ենք դրա արմատները փնտրել ցեղասպանության մեջ։ Այսինքն Արևմտյան Հայաստան, ցեղասպանություն, երբ իմ նախնիները սովից մահացան։ Այո, այո, չհաղթահարված խնդիրը, երբ միiserumը չի հաղթահարում, պարզապես կարող է փոխանցվել մեկ այլiserumդի։ Եվ սեփական, ինչպես դուք եք ասում, ճակատագրի կամ կյանքի սցենարի գիտակցումը հենց դրանում է, որ երբ ես գիտակցեցի, որ ես կրողնեմ իմ նախորդների ճակատագրի կամ սցենարի այլևս իմ կյանքի վերահսկողությունը իմ ձեռքերումն է ես եմ որոշում շարունակել այդ սցենարը այնպես ինչպես եղել է թե այսուհետ շեղեմ իմ կյանքի սցենարը իսկ ինչպես դա հնարավոր է փոխել Ա, գործողություններով։ Միակ բացարձակ բանը դա գործողությունն է, որը ունի արդյունք։ Մենք կարող ենք բախվել տարբեր դարբ, կարողաների, բավորների, անորոշության, որը ուղղված է ապագային, եւ հաճախ նմանատիպ բավորները մեզ սահմանափակում են գործողություններ անել։ Ոստի դիտակցելուց հետո ես ուզում եմ լինել մոխրոտ սենարով, թե ես ուզում եմ լինել արքայադուստր, դա իմ որոշումն է։ Եթե ես ունեցել եմ ծնող, ով կնոջ, հայ կնոջ զոհականացված կերպար է, ապա գիտակցելով որ ես էլ իմ կյանքի սենարով գնում եմ դեպի զոհականացում, ապա այսուհետ ես եմ որոշում շարունակել զոհականացումը, թե շարունակել հաղթել, այս ձեպքում փոխել իմ կյանքի սենարը։ Միակ բանը դա горцоղությունն է, որտեղ ես պետք է հասկանամ եւ ինչ վերակ դնեմ պատասխանատվություն, որովհետև շատ հաճախ ճակատագիրը դառնում է պատասխանատվությունից խուսափելու մի մեխանիզմ մարդու համար։ Շատ ենք չէ՞ լսում, դե իմ ճակատագիրներ այդտիսին, բախտը շբերես, լինող բանը լինող է, դե մեր կողմը անհաջողակներ են, հա, այսինքն դա ամեն ինչ աստու ձեռքերում է, դա լավագույն տարբերակն է մեր անելիքը դնելու մեզանից տեսնելու մեզանից դուրս։ Այսինքն մենք շատ հաճախ ես ստիպված եմ դա անել արտահայտությամբ մեղավորներ ենք փնտրում իրավիճակներում մեղավորներ ենք փնտրում մարդ կանց մեջ հանգամանքներն այդպես դասավորվեցին ասում ենք բայց երբ մարդը պատասխանատվություն է վերցնում իր վրա գիտակցում է որ այսօր այն ինչ ունեմ եւ այն ինչ ճունեմ ոչ թե պետք է վերելուցեմ ափսոսանքներով որ վայ ես 3 սա ճարեցի դրա համար չղավ այլ այո ինչ է 3 ճարեցի չա, որ այսօր սա ճունեմ mm -hmm. եւ այսօր ինչ է պիտի անեմ որ վաղը ունենամ այնինչ ուզում եմ այսինքն երբ քո սեփական կյանքը քեզ չի գոհացնում ոչ թե կարելի է հասնել նրան որ պարզապես սիրել այն ինչ պիսին կա այլ փոխել Ա, այո, սիրել, երևի թե հարմարվել ավելի շատ կասենք, որովհետև շատ հաճախ մենք սուղակի հարմարավետ zonայում ենք են գտնվում, ինչպես ասում են, կոմֆորտ zonայում ենք գտնվում եւ կոմֆորտ zonայից դուրս գալը պահանջում է դժվարություններ, խնդիրներ, ակտիվություն եւ մարդը շատ հաճախ գերադասում է թեቁս հենց այդ վատ վիճակում մնալ, քան անել գործողություններ այդ վատ, վատ վիճակից դուրս գալու համար։ Ա, մենք հաճախ ենք նայում այս շրջապատող մարդկանց, որոնց կյանքը հրաշալի է թվում ու սոցիալական ցանցերն էլ ավելին ամրապնդում այդ տպավորությունը։ Հետո որ նայում ենք մեր կյանքին, որ այդ բան մեզ չի գոհացնում, սկսում ենք չսիրել մեր բախտը։ Հիմա ինչպես ճոզենալ ապրել ուրիշի կյանքով։ Դուք ձեր հարցի առաջին հատվածում արդեն երևի թե նշեցիք պատասխանը, թվում <laughs> Բոլոր այն նախադասությունների մեջ, որտեղ կա թվում է, դա միայն իմ մտքերի արտյունքն որով <laughs> <laughs> <հրաշալի> է, որովհետև այո։ Բայց դուք տեսնում եք, չէ՞, նաև որ այս մարտը ինչ որ ձեռքբերումներ է ունենում կամ հրաշալի կանքով է ապրում։ Այստեղ երևի թե գանկ հաջողության հասնելու ճանապարին, որովհետև ասում ենք, չէ՞, հաջողակներին չեն քննադատում, բայց իրականում շատ հաճախ քննադատության են արժանանում։ Հաջողության, ահա, այսպիսի բուրգ կա, մենք շատ հաճախ տեսնում ենք բուրգի միայն վերևի հատվածը։ Օրինակ, հա, երաժիշտներին երգիչներին կարող են տեսնել բեմում նստած ասենք թե ի՞նչ ունի 5 րոպե երգումը ու շատ սիրում են գումարը հաշվել նաև գրպանի՝ պատրաստակությունը հաջողակ մարդկանց ասել դա ի՞նչ ունի մտածելու բայց մենք չենք տեսնում հաջողակության բուրգի ներքևում անկած բոլոր խնդիրները Եվ այն աստիճանները, որը Մարտը հաղթահարում է։ Դա ռեժիմն է, ապրում է ռեժիմով, անքուն գիշերներն են, որոշակի ինքնազոհությունները, որին գնում է Մարտը հաջողության հասնելու ճանապարհին, կասկածներն են, ռիսկներ, ռիսկն է, որին դիմում է, ահա բազմաթիվ խնդիրներ, որը Մարտը հաղթահարում է, որպեսզի ունենա այն թվացial հաջողությունը, որում է տեսանելի է լինում և այսօր ձեր նշած սոցիալական կայքերը այո շատ հաճախ պատճառ են լինում դեպրեսիվ վիճակների հատկապես դեռահասության շրջանում, որովհետև մենք գիտենք, որ հատկապես դեռահասության շրջանում Արտաքին փոփոխությունները, մաշկի հա վորոշակի пиգմենտային հատվածներ եւ այլն, անինքնավստահ դերահասների մոտ կարող են ավելի խորացնել, երբ օրինակ նույն Instagram-ian ֆիլտրներով կարող են տեսնել գեղեցիկ աղջիկներ եւ հետո համդիպեն իրական հայելու հետ։ Ահա այստեղ այդ թվացial ներկայացվող կոգը ցույցի տալիս, որպեսզի մենք ապրենք այստեղ եւ հիմա սկզբունքով։ Եթե ուշադրություն դարձնենք մարտիկ միջոցառումներ են կազմակերպում, ոչ թե նormal որ վայելեն, այլ որ հետո ցույց տան։ Այսինքն ապրել ուրիշի համար կարծես թե դարձել է մեզ համար շատ կարևոր որտեղ մեր հույզերը արդեն process-ը ավարտվում է ես մենք ասում ենք ոչինչ չհասկացանք այսինքն մեր հիմնական խնդիրը պետք է լինի գործընթացը վայելելը եւ զգալը որը մենք մեզ այսօր ցույց ենք տալիս հետեւաբար Եթե վերադառնամ ձեր հարցին, ապա ինչպես Մարթը ասնի, նախ եթե ես ուզում եմ լինել հենց այն հաջողակում, տեսնում եմ, ինքս ինձ հարց պետք է տամ, թե այդ հաջողության հասնելու ինչ-որ ճանապարհ կա։ Այսինքն ցանկացած մոտիվացիա աշխատում է հետևյալ կերպ։ Ես դնում եմ իմ աչքը նպատակ Նպատակին հասնելու համար որոշում եմ իմ բոլոր ելքերը, այնուհետև ունենում եմ ինքնաբերումներ, դնում եմ իմ առջև խնդիր, խնդիրը լուծելու ունենում եմ ինքնաբերումներ եւ տեսնում եմ արդյունքը, եւ իմ տեսած արդյունքը ինձ տալիս է հնարավորություն նոր մոտիվացիաներ ունենալու եւ նոր նպատակների մարջի դնելու։ Երբ օրինակ ինչ որ դեպք է պատահում, հաջողություն կամ անհաջողություն մարդիկ սովորաբար ոչ թե իրենց անմեղավոր ճանաչում, այլ ճակատագրին են մեղադրում։ Հիմա խելք թե բախտ ինչից դժգոհել։ Իրականում այստեղ, եթե ինչպես նշեցի փիլիսոփայության մեջ դիտարկենք, ապա այստեղ իրավիճակներ, որոնք մեզանից կախված չեն, այսինքան մարդը պետք է գիտակցի իր կողմից կառավարվող իրավիճակներ եւ իր կողմից չկառավարվող իրավիճակներ։ Իհարկե, եթե ցանկ չկառավարվող իրավիճակներից ընդհանուր միջև աղետներ, պատերազմներ, այնտեղ էլ կամ մարդկային գործոնը, հա, եթե փորձենք ավելի գնալ ու խորը վեր լուծել ապա նույն աղետների դեպքում կարող ենք տեսնել կլիմայի փոփոխություն, կլիմայի փոփոխության դեպքում մարտկային գործոնը ինչու է նույն բնության հետ այդպես վերաբերում, այսինքն պատճառը հետ վանկային կապըը միևնույնն է ելի մի գտնելու ենք մարտու մեջ։ Մենք մեղադրում ենք մեր բախտին, որովհետև այդպես հեշտ է հեշտ է, որովհետև երբ մեղադրենք մեզ, ապա պետք է բախվեն կոնկրետ խնդիրներից, իսկ շատ հաճախ մարդը խնդրի արչեվ աչկերը փակում է, չեմ տեսնում խնդիր, ուրեմն խնդիր չկա։ Բայց այդ վիճակում ավելի դեպրեսիվ կդառնա մարդը, երբ որ ինքը իրան մեղադրի, ավելի կփակվի, միանշանակ, բայց այստեղ մենք հենց խնդիրը նրանում է, որ գործ ունենք խնդիրը չգիտակցելու մեջ։ Այսինքն, բնականաբար մարտ դադիտավոյալ չի անում, հա, եթե գալիս ենք պաշտպանական մեխանիզմերին, մարդ օգեթե գալիս ենք դիմադ ամենա տարբեր իրավիճակների նաինչպես է դիմադրում, ապա դա տեղի չունենում գիտակցաբար։ Բնականաբար մարդու համար շատ ավելի հեշտ կլինի նայել, խնդրին լուծել դա, բայց ունենում ենք նաև երկրորդ կողմը, երբ Նույն հոկեբանական աշխատանքի ընթացքում անձին ցույց է տալիս քնքիրը, բայց նա քնքիրը դերադասում է չլուծել։ Ինչու, որովհետև այստեղ էլ գալիս ենք երկրորդային շահին։ Դա դել... հեշտ է։ Երկրորդային շահը կա։ Իսկ քան որքան է որ տարօրինակ է, շատ հաճախ մեր քնքիրները գալիս են մեզ օգնելու։ Օրինակ և, դիցուկ կինով վատ առողջ է կամ հոկեյբանական խնդիրներ ունի, ապա դա օգնում է իրեն, որպեսի ամուսին աշխատանքից շուտտուն վերադառնա, ընկերների հետ չգնա հանդիպման գաթուն, այսինքն այո, մանիպուլյացվում է եւ էստեղ ոչ գիտակցաբար, եւ քանի դեռ դիմացինը ենթարկվում է այդ մանիպուլյացիաներին, բնականաբար ինքնվարկը ամբրափնվում է, քանի որ իսունենում եմ ինձ համար դրական արդյունք։ երբոր ցանկություններն ու իրականությունը չեն համապատասխանում դա Օգնում եմ արդյունքը որովհետեւ աճ ապրի, ոչ թե հակառակը դառնա ավելի դժգոհ։ Եթե ցանկություններն ու իրականությունը չեն համապատասխանում, ապա այստեղ պետք է հասկանալ, թե արդյոք ես անում եմ բավարար ինձանից կախվածը, արդյոք ես ինձ բոլոր ռեսուրսները օգտագործում եմ, թե ոչ, որովհետեւ իրականության մեջ իմ ցանկությունները դարձնեմ իրականություն, որովհետեւ չկա մի բան, որը մարդը ուզում է եւ չի կարողանալ։ Միակ բանը, որի դեմ մենք անզոր ենք, դա մարդկային կյանքն է։ Ա, ամեն ինչ կարող ենք վերափոխել եթե իրավիճակներ չեն կարողանում փոխել ինչպես ասում ենք փոխում ենք վերաբերմունքի իրավիճակի հանդեպ ամեն դեպքում Մարտը միշտ ունի ելք, ինչ որ մի բան փոխելու իր կյանքում։ Ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է դառնա։ Նույնիսկ կարող ես իր գենը փոխել դեպի ավելի երջանիկ ապրելու, որ ինչպես սկզբում ասացիք, որ դրանից շատ բաներ կախված։ Ա ուզենք թե չուզենք, բնականաբար մենք կը լողնենք մեր գեների, մեր գեների եւ ուժեղ կողմերի եւ թույլ կողմերի։ Եթե որ կողմի նախնտրությունը կտան գիտակցելուց հետո եւ որ կողմով կտանենք, որովհետեւ շատ հաճախ են չը ցնողներն ասում՝ դասիրակում եմ, դասիրակում եմ միայն գեինա է սպիսին է այսինքն գենետիկա անհատական առանձնահատկություններ պլյուս դաստիراكություն այն սոցիալական միջավայրը որտեղ որ երեխան դաստիարակվում է այսինքն պետք է դիտարկել բոլոր կողմերից, որովհետև եթե մենք համակերպենք նրա հետ, որ երեխան դե ապապայինն է նման, ուրեմն իր հետ պետք է չաշխատել, ապա ոչ, պետք է աշխատել, բայց այստեղ աշխատերը պետք է լինի հենց ծնողների օրինակով, որովհետև շատ հաճախ մենք ավելին ենք պահանջում մեզանից եկող ծերունդին, չմտածելով, որ մենք քենթանի օրինակ ենք հենց իրենց համար։ Օրինակ, հայրիկը տան բազմոցին նստած չի աշխատում, երեխային ասում է սովորի, որ լավ մարդ դառնաս։ Երեխան ունի օրինակ, հա՞ համար սողորեմ, եթե պապան օրինակ չի աշխատում, դրա համար ասում ենք, որ եթե ցանկանում ես դասիրակել երեխային, դասիրակի երեխայի մեջ ապրող քես։ Իսկ ինչ հնարքներ մեթոդներ կարող եք ասել, որոնք կօգնեն սիրել Ինքն իրեն չսիրող մարդը սպասում է որբիսի իրեն սիրեն։ Ինքն իրեն չգնահատողը սպասում է որբիսի իրեն գնահատեն։ Սեփական անձը չընդունող մարդը սպասում է որ ընդունված լինի բոլորի կողմից։ Այսինքն այն բոլոր սպասումներ, այն բոլոր պահանջմունքները, որ ինքն իրեն չի կարողանում տալ, բնականաբար սպասում է արտաքին աշխարհից։ Այստեղ պետք է վերադառնենք դեպի մենքը դարձնենք ես։ Այնինչ ուզում եմ ստանալ արտաքին աշխարհից առաջին հերթին պետք է սովորեմ ես ինքս ինձ տալ։ Ընթունել իմ յեզակեությունը է ինքնաընթնման ընթացքում բնականաբար կարող են գալ եւ արտակինին եւ ներքին հնարավորություններին այստեղ կարող են գալ ոչ միայն անկություն, որով հետեւ երեխան բազային հուսական կապը եւ բազային պաշտպանությունը ստանում է հենց ծնողներից եւ կարեւոր է այստեղ թե որքանով են ծնողները ժամանակին ոքե շնչել, տվեր թևեր երեխային, որ դու կարող ես փորձիր, եթե ընկելես վերքած թափտուր նորից առաջ շարժվիր, չէ մենք ինչ ենք անում։ Երեխան ընկնում աս մենք ահ Հեղանին Ախաթորին հետը երեխան մեծանում ա սխալվում ասում ախես մարդ կանց այսինքն Իրանից դուրս ա դատեստում Չէ սխալվել ոչինչ առաջ անցիր արի քննարկենք միասին ինչպեսի սխալներ ես արել որովհետև մենք հասուն տարիքում ինքն իրեն չընդունելու մեջ նաև սեփական սխալների համար սեփական անձը չներելու խնդիր են կունենում իսկ ես ինձ չներելու դեպքում ինչպես կարող եմ ուրիշներին ներել չէ առաջին հերթին պետք է սկսեմ ինձանից ուստի երևի թե պետք է առաջին հերթին աշհադրություն դարձնենք թե ինչ ենք տալիս մենք մեր երեխաներին որքանով ենք մեծացնում հաջողակ եւ ազատ մտածող երեխա որովհետեւ հետո ծնողները երեխաներից շատ հաճախ սպասում են ու պահանջում են որ սա հարա սա հարա սա բայց իրենք ճնշում են այսինքն իգիտություն մենք ը ծնողներին, որ հաջողակ երեխա ծնシェルով չեն մեծացնում։ Հաջողակ երեխա մեծացնում են ազատություն տալով, որովհետև Երեխային այդ ճափավոր ազատությունը պետք է տալ, որբիսինա հասկան այդ ազատությանը, այն ինչպես վարվի։ Հակառակ դեպքում երեխան կդառնա ճափահաս եւ կվարվի այնպես, ինչպես ինքն է ցանկանում եւ շատ հաճախ ոչ թե դրա մեջ գայր ցանկությունը, այլ եւ ծնողին պատժելը։ Այլեւս ապրելու է ինձ այնպես, ինչպես ես եմ ուզում եւ այս դեպքում սխալվելու հավանականությունը շատ ավելի շատ է լինում։ Այստեղ անձնային խնդիրները լուծելու ոթացքում բնականաբար պետք է նախ գանք անձի ուժեղ կողմերին, որբիսինա գնահատի եւ տեսնի այն բոլոր ռեսուրսները, որոնք իրենց մեջ կա եւ ինքը չի տեսնում, սկսած գեներից, ապպայ ու մամայի տված ուժեղ կողմերից, սկսենք գործողություններ անել միասին, որով հետեւ անինքնավստահությունը եւ սեփական անձի չընդունելը բերում է շփման բացակայության, եթե արտաքին կամ շփման խնդիրներ ունի, ու ապա գերադասում է չգնալ շփման, մեկուսանալ եւ դա ավելի ուրճացնում եւ ցնագրդի էֆեկտով ավելի մեծացնում է խնդիրը։ Հետևաբար պետք է տալ կոնկրետ գործնական առաջա դրանքներ դիրեկտիվ մեթոդներով գնալ շփվել նախաձեռնել, որովհետև ի վերջո ինք փոխարեն ոչ մեկ չի նախաձեռնելու ինձ հետ շփումը, եւ պետք է սեփական շահը դիտարկել։ Եթե ինձ համար ավելի օգտակար է, որ ես գնամ շփվեմ ու տեսնեմ, որ ինձ ընդունում են իրականում, դա իմ մտքերն է եւ գործնականում դա կամրապնդվի, կամ կամ, ապա հաջորդ անգամ այդ նույն միջավայրը շատ ավելի հեշտ կգնամ։ Այսքան գործողությունը կանեմ ավելի քան մինչեւ դա ինձ համար ձևավորվի եւ դառնա սովորություն։ Կոմֆորտ զոնա նայելով։ Այո, որովհետև սովորության ձևավորումը իրականում 20 մինիմ 21 օրյա ամենորյա աշխատանքի արդյունք է։ Մենք մեկ, մեկ անգամ փորձում ենք, ասենք դե չստացվեց, այլ չեմ փորձելու չէ։ չե�? Եթե բացասական, այսինքն ոչ դրական մտածողություն ունենք եւ ամեն ինչին vat աչքերով ենք նայում, դուրս են գալիս արևա, պետք է նայեն ժպտանք, ասում ենք, վայ ես ինչ բան է, հա, անթադ բաժակա քիսով ճ압 դատարկ ենք տեսնում, այլ ոչ թե քիսով ճ압 լիքը ապայ դրական մտածողությունը պետքա ամենօրյա աշխատանքի ընթացքում ձևավորենք ամեն օր փորձենք տեսնենք այն ամենը ինչ ունենք որովհետև շատ հաճ հաճախ մարդիկ ասում են թվում է թե ամեն ինչ ունեմ բայց մեկը դժգոհ եմ այո ունենք բայց չենք կարողանում ունեցածը գնահատել դրա զուգահեռ էլ կան մարդիկ որ քիչ բան ունեն բայց ավելի երջանիկ են այո եւ երբ մենք փորձում ենք ամենա տարբեր իրավիճակներում բողոքել մեր ճակատագրից եւ այլն փորձենք հասկանալ թե ինչ բումերանգի էֆեկտ է գործում ի՞նչ ենք մենք տալիս մեր կյանքին, որբիսի մեր կյանքից դա ստանանք։ Եթե մենք առավոտյան արտանում ենք արդեն ված դրամատուրգությամբ, մարդիկ հաճախ են ասում, չէ՞, մտքերն իրականանում են, ես զգացի եւ դա ոչ, իրականում դրա հիմքում ունկած գործողություններն են։ Այսինքն, եթե ես արտնացել եմ արդեն դրամադրված, որ այդ օրը ինձ մոտ ամենջ վածալինելու, ես ամեն ինչ անելու եմ ված։ Ամեն ինչ անելու եմ լարված եւ ավտոմատ ստացվելու է ված, ու ես մտածելու եմ, որ Ահա, ես գումեի, որ ինձ <եմ> մոտ վատ է լինելու։ Չէ, իրականում մտքերը չեն իրականանում, հա, չկա նման բան։ Դրա հիմքում անկած գործողություններն են པարզապես։ Մենք ամբրափնում են գործողություններով, և եթե ես արտնացել եմ շատ լավ դรามադրությամբ, ոչինչ իմ դรามադրությունը փոփոխել չի կարող։ Անկամ եթե ինչ-որ մի բան ինձ շղայնացնում է, և նույնა, ես եթե որոշել եմ այտը ուրախինել, ուրեմն ես հաստատ ուրախ կլինեմ։ Այսինքն պետք է սկսել ինքդ քեզ սիրելուց, այնքան քիչ-ինչ քաս։ Այո, որովհետև իդեալական եւ կատարյալ աշխարհում ոչինչ չկա այո եթե գանք պերֆեկցիոնիզմին եւ այն իդիալականին, որին մարդը ձգտում է, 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 իր գիտություն չկա ոչինչ իդիալական։ Այսպիսի մի հումոր կա, չէ, երբ ընկերը ընկերոջը տեսնում է, ասում է, փնտրում է իր իդիալական կնոջ գտար նրան, ասում է, այո եւ ամուսնացար, ասում է, ոչ։ Ասում է, ինչու՞, ասում է, որովհետեւ ինքն էլ փնտրում է իդիալական տղամարդու, ես էլ чайի համապատասխանում այդ կերպ արին։ Էդպիսին է, ասենք, ճիշտը եւ սխալը, ընդունելին եւ չընդունելին, դրանք շատ հարաբերական են եւ այնինչ իդեալականը ինքս համար, իդեալական չէ մեկ այլ մարդու համար եւ ի վերջո Պանդրելով եւ գնալով իդիալականի ճանապարհին մենք միշտ դժգոհ կլինենք, միշտ կլինենք լարված ու նեվրոզիկ եւ չենք տեսնի այն արդյունքը, որը մենք ուզում ենք, որովհետեւ միշտ փորձեցուց էի դալիս, որ մենք արդյունքը ունենում ենք ու հետ ասում ենք հետո, եւ նույնը դա ինքս չի գոհացնում։ Այսինքն բավարարվելու դեպքում մարդը ինքն իրեն պետք է հարց տալ, լինել ճիշտ, թե լինել երջանիկ։ Հաճախ մենք կարող ենք փորձել լինել անընդհատ ճիշտ, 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 բայց Արդյոք դա ինքը երջանկացնում էր։ Իսկ երջանկության հիմքում երջանկացումը երջանկության հիմքում բազմաթիվ սխալներ կարող են գտնել։ Կարևորը որ չվախենանք սխալվել, որովհետև սխալը մեզ տալիս է հնարավորություն ավելի զարգանալու։ Հասկանալու սխալի հիմքում ինչեր նային թերի՝ դա զարգացնելու, որովհետև այն մարդը, ով վախենում է սխալվելուց, դա դրա հիմքում անկաց լինելով նույն մեծամտությունը, շատ հաճախ որ ես իրավունք չունեմ սխալվել, չէ՞ ես իրավունք ունեմ սխալվելու։ Եվ գերագնահատելով սեփական ուժերը շատ հաճախ ինքնագնահատականի բարձր լինելը մարդուն խանգարում է որովհետեւ նանձնային եւ մասնագիտական աճ ապրի, որովհետեւ երբ ես մտածում եմ որ ես ամեն ինչ գիտեմ, հետեւաբար ես սովորելու տեղ չունեմ։ ը եւ բնականաբար ամեն ծայրահեղությունների մեջ լավը լինի թե վատը, մարդուն սկսում է խանգարել եւ պետք է ել բալանսավորման։ Այո, ճափի մեջ ինքնակհնդատությունը դա մարդուն պետք է եւ անձնային եւ մասնագիտական աճ ունենալու համար։ Իսկ երջանկության հիմքը բնականաբար առանց սխալների չի լինում։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն այմ այս դիտելու համար։ Տեղեկացնեմ։ Մեր հաջորդ թեման անքնության խնդիրները եւ դրանց լուծումներն են։ Ի դեպ, դուք կարող եք ձեզ հետա քրկրող հարցերը թողնել YouTube-յան մեկնաբանություններում կամ գրելին սոցիալական ցանցերով։ Ձեզ հետ եմ Լիան Արաքելյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Սիրեք ձեր ճակատագիրը։